Անօրինական ներգաղթի հիմնախնդիրը նախագահ Դոնալդ Թրամփի օրակարգային հարցերից է, վերջինս կոշտ միջոցների կողմնակից է այս հիմնախնդրի կարգավորման համար։ Վերջերս իր Թվիտերյան գրառման մեջ նախագահը հայտնել է, որ չի հապաղի դադարեցնել կառավարության գործունեությունը սեպտեմբերին, եթե ԱՄՆ կոնգրեսը իր համաձայնությունը չտա Մեքսիկայի հետ սահմանային պատի կառուցմանը։ Դա նախագահ Թրամփի նախընտրական խոստումներից մեկն է։ Նա նաև ակնարկել է, որ ներգաղթի քաղաքականության և պատի կառուցման հարցում պատրաստ է բանակցությունների քաղաքական ուժերի հետ։ Պատի կառուցման հետ մեկտեղ նախագահ Թրամփի վարչակազմն առաջ է քաշում գրին քարդի խաղարկության վերացման առաջարկը, որն ըստ նախագահի պետք է փոխարինվի ներգաղթի մեկ այլ օրինական ձևով, ուր հաշվի կառնվի ներգաղթի համար դիմողի մասնագիտական ունակություններն ու կրթությունը։ Հիշեցնենք, որ նախկինում ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատը երկու անգամ դեմ է քվեարկել նախագահի աջակցությունը վայելող օրինագծերի ներգաղթի ոլորտում։ Այն փաստը, որ այս տարվա նոյեմբերին պետք է տեղի ունենան ընտրություններ, ևս կարող է խոչընդոտել պատի կառուցման շուրջ օրենսդիրների քննարկումների ու բանավեճերի անցկացմանը, քանի որ նախկան ընտրությունները վերջիններս չեն ցանկանում ներգրավել հակասական հիմնախնդիրների շուրջ քննարկումներին։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։